Տեղը չէ, որ սրբացնում է կամ աստվածացնում վայրը, այլ Աստծո ներկայությունն է, որ վայրը դարձնում է աստվածային։ Հիմա Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ մեր Սուրբ Հայ Գրիգոր Լուսավորիչը գտնվեց մահապարտների գուբում, խոր վիրապում, որտեղ կարիճներն էին, օձերն էին, որտեղ մահապարտներն են գցվում եւ երկար չեն ապրում։ Իսկ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը իր վարդապետության մեջ ասում է, որ որևէ թագավոր իր փառքի, իր ճոխության ու ուրախության մեջ այնպիսի երջանկություն չի վայելել, ինչպես ես կարիճների ու որդերի մեջ, ինչպես ես թունավոր զեռունների մեջ, որևէ մեկ այնպիսի երջանկություն չի վայելել, ինչպես ես։ Այսինքն Գրիգոր Լուսավորչի այնտեղ բնակվելով Քրիստոս իջավ եւ խոր վիրապը դարձավ երկինք։ Հիմա նույն կերպ Աստուծո համար փառք դռներ չկան, Քրիստոս ամենուրեք կարող էր գնար։ Երբ որ իջավ դժոխք, սատանան չգիտեր ուր փախներ, որովհետև դժոխքն էլ Քրիստոսի համար փակ դուռ չկա, դժոխք էլ կարող է իջնել։ Եվ երբ ավազակին աջակողմյան ասում էր՝ այսօր ինձ հետ դրախտում կլնես, դա նշանակում է՝ այսօր ինձ հետ դժոխք կիջնես, որ ես դրախտ եմ սարքելու։ Դժոխքն էլ դրախտ կսարքեմ։ Դժոխքը կավիրեմ, հոգիները կհանեմ։ Ամեն։ Տիրոջ ներկայությունը դժոխքն էլ դրախտ է սարքում։ Ամեն։